Նախ, եթե շփոթվածության մասին խոսենք, կարծում եմ, ձեր մասին պիտի խոսենք, որովհետև ինչքան հասկացա, դեռ չեք կողմնորոշվել դահլիճի որ հատվածում պետք է նստեք, որ եթե սենց այս տեմպերով որ գնա, հաջորդ անգամ որ ես գամ, արդեն միջանցքում եք նստած լինելու, այնպես որ ձեզ է նախ պետք կողմնորոշվել, թե ինչա պետք անել։ Ինչ վերաբերվում է քննիչներին, ես գիտեք, քննիչների հարցերին պատասխանել եմ։ Ավելին, ես քննիչ հանձնաժողովի հարցերին եմ պատասխանել։ Ավելին, ես բարձրագույն քննիչների քննիչի հարցին եմ պատասխանել, որը է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Եվ այս ընթացքում ոչ մի վայրկյան չեմ դադարել այդ հարցերին պատասխանելուց։ Ինչ վերաբերվում է ինչին, ով, որտեղ, երբ է իրավունք տալիս, դա մեր նախընտրական ծրագիրն է եւ ժողովրդից ստացած մանդատը, եւ մենք քաղաքական խոսույթներ ենք զարգացնում, որոնց նպատակը մեր պետության հարատևությունը ապահովելն է։ Մնացածն էլ ասեցի։